Միացեք Հրաչ Մուրադյանին սոց ցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։26-ամյա Ալլա Հակոբյանը պնդում է, որ իր ընտանիքը քանդվեց ամուսնու Սլավիկի թեթև ձեռքով։ Ընկերներին բերում էր, լսում էր տունը օղի համար, որ իրան բերեին օղի, հետը գոնե մի հատ հաց, որ երեխեքը ուտեին, որ ինքը չգնար աշխատեր։ Երեք անչափահաս երեխաների մոր, Ալլայի համար այսօր միակ հենարանը իր մայրն է։ Մամաս իմ երեխաներին սովաշ չի թողում, գիշերվա որ ժամն էլ ուզում ա լինի, գոնե մի կտոր հաց բերում ա։ Ամուսնուց հեռու Ալլան փորձում է նոր կյանք սկսել ու ապրել հանուն զավակների։ Ինչու Ալլայի ամուսինը լքեց կնոջը և երեք երեխաներին։ Ինչու են նախկին ամուսինները միմյանց մեղադրում բաժանման մեջ և նրանցից ով ինչ բացահայտումներ կանի, կիմանանք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Ով է փախել կիսաբաց լուսամուտներից ներս։ Երբ որ գնացին երեք Հեկաս դպրոց, դրանից հասկացան, որ շատ ծանրախնդիր չեմ կարում, երեք երեխան պահեմ, ոչ տուն ունեմ, ոչ աշխատանք, ոչ հացի փող կարում եմ, վաստակեմ, որ երեխաներ սպահեմ, դպրոց, պարտեզ, սա խնդիր է։ Երբեք չէր աշխատում։ Չէ, ինքը չէր աշխատում, աշխատացնել, ասենք 5000 դրամ թող լինի իր աշխատածը, 5000-ից 1000 կամ 2000 դրամ էր տունը բերում, մնացած ընկերների հետ ուտում էր, խմում էր, նոր տուն էր գալիս։ Տեսանյութում առաջին ասում էիք, որ ընկերներին հրավիրում էր, որ օղու հետ մի հատ էլ հաց բերեին։ Հա, ճիշտ է։ Այդպես էիք ապրում։ Այո, այդպես էինք ապրում իրանց գյուղում, հետո որ ես հասկացամ երեխաներս, ես մի տան մեջ չենք կարա, իր ընկերները անընդհատ օղիներով, իր դաժե հոպարի տղան օղիներով ամեն անգամ ամեն երեկո գալիս էին մեր հանգիստը խանգարելու, երեք երեխա ունեիմ արդեն ես ու չէին ուզում, որ իրանք մեր տան մեջ գային, խմեին, ինձ անհանգստություն էին պատճառում։ Դուք ձեր ներսում էիք պահում այդ անհանգստությունը, թե ամեն դեպքում փորձում էիք կիսվում։ Չէ, ես ոչ մեկի հետ չեմ կիսվել, դաժե հարևաների հետ չեմ կիսվել, որ իսկ ամուսնու հետ չէ, պահանջ որպես։ Ամուսնու հետ ես իրան հազար անգամ ասել եմ, որ մի բեր, սխալ ես անում, բայց ինքը չէր հասկանում, ինքը հասկացել է, չէ, ինքը կներեք, չի հասկացել, մենք տեղափոխվել ենք ատաղից դրա պատճառով զուտ։ Մենք հանդիպեցինք ձեր ամուսնու հետ, առաջին հարցը, որ իհարկե տվեցինք, ալկոհոլի հետ սեր ունենալն էր եւ ոչ միայն։ Թող ինքը լսի այդպես, չասի սուտ ասում, մի օր նրա տուն, մի օր նրա տուն, այդ փողը ծախսում էր տունն, օրվա հաշ չկար։ Պարոն Մուրադյան, մի հատ սենց բան ասեմ ձեզ, եթե ես եմ մեղավոր ու ես, ինչպես ինքն է նշում, ես թողե հեռացել եմ իրանից, ինքը ինչ գործ ունի այսօրվա դրությամբ խորտ եղբոր տունը եղբոր կնկա հետ, եղբայրը մահացած է, խորտ եղբայրը։ Իրանք միասին եկել էին դատարանում, ինչ գործ ունի խորտ եղբոր կնկա տուն։ Դուք ակնարկ եք անում, որ նրանք միասին են։ Ես ոչ մի ակնարկ չեմ անում, ուղղակի հետաքրքիր է, իր երեխաներին թողնելով, ինքը խիա գնաց է ընդեղ, եթե ինքը իր երեխաներին չի կարողանում պահել, մի գուցե այդ խորտ եղբոր կինը ասեր, որ գնա քո երեխաներին պահի, գոնե ես լավ, շատ վատնեմ, հազարից մի անգամ, շաբաթը մի անգամ, 10 օրը մի անգամ, իր երեխայի ձեռը բերեր, ինչ որ մի բան տար, մի հատ հագուստ, մի բան էլի թող բերեր տար, ասեր, ես վերցրա հագցրա քո երեխային ու թող ես վատանեմ։ Բայց ձեր ասած հենց ակնարկ էր։ Մի բան էլ ասեմ, ես չեմ կարող ակնարկ անել, ուղղակի ինձ հետաքրքիր է, ես ձեր կարծիքն եմ ուզում իմանալ։ Բայց եթե դուք արդեն իրենից առանձնացել եք, ձեզ ինչն է հետաքրքիր, ձեզ պետք է հետաքրքրի միայն ձեր երեխայի շահը այս պահին, որովհետև դուք ցանկություն չունեք ոնց հասկացա միանալ։ Բայց պարոն Դավեթյան, արդյոք Ալլա դուք որոշել եք արդեն, որ իրենից բաժանված եք, թե ուղղակի ակնկալիք ունեք, որ պիտի գա, պահանջում եք իրեն։ Ես միշտ ակնկալիք եմ ունեցել, որ ինքը մի օր կգա, կհետաքրքրվի,
Մի օր կգա իր երեխաների մոտ։ Ես հանգստում եմ, իրականում ես ընտանիքը։ Քնները փաստերը այլ են ցույց տալի ախր։ Չէ, չէ, բերեք, բերեք սրանք իրավիճակը, էլի խնդրում եմ, որպեսզի այդ ընտանիքը վերակազմավորվի, վերամիանա։ Խնդրում եմ, մի բան լսեք, էլի ուղղակի խնդրում եմ։ Մայրը, եթե երեխաներին շաքարը վահավոր, վատանում էր։ Իմ աղջիկը հղի է։ Երեխաներին պահի, թե նաև ցանկանում եք տղամարդ։ Ոչ, ես տղամարդ չեմ։ Եկեք իրար լսենք, հա։ Դներեք հարցիս համար 1000 անգամ, ես տղամարդ չեմ ցանկանում, որովհետև ձեր տղամարդ է, ես չեմ ասում այլ տղամարդ, ձեր տղամարդու մասին է խոսքը։ Իրականում ձեր ընտանիքը հավատացեք, հայկայված չէ։ Կա խնդիրներ, որոնց սոցիալականը հիմքը հոգեբաններեք փաստ են։ Իրավական առումով եւ սոցիալական առումով, եթե ձեր ընտանիքը փորձեք համախմբեք, դուք ինքներդ զիջեք, ձեր ամուսնուն ընդունեք, այո, դուք հիմա ակնարկ եք անում, ես չեմ ուզում այլ ասպեկտից դա դիտարկեմ, միգուցե դուք էլ պիտի որոշակի քայլեր անեք այդ ուղությամբ։ Ես Հարո Սահակյան, ես ուզում եմ հաջորդ տեսանյութից հետո տեսնել, արդյոք կիսելու եք սեփական կարծիքը ռոպեներ անց, եւ արդյոք հնարավոր է արդեն իրարից դատարանով բաժանված ուիկին նորից միանալ Սլավիկի նման դիրքորոշումից արդեն ոչ ակնարկից հետո։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Բա եթե տենց ա եղել իմ վարկագիծը, խի՞ էս մի տան մեջ, ես էս արդեն 7 ամիս այդ նույն տան մեջ եմ ապրում, իմ հարևանները իմ դիմացը, սախը Վարսավիրանոցը իմ դիմացը, սախ կողքերս հարևանությունա, բա խի՞ մի հատ բողոք չեմ լսում հարևաներից, եթե ես տենց վարկագիծ եմ ունեցել։ Տիկինալա, իհարկե մեր հասարակության մեջ ծխել է այսպես պիտակավորված ինչ-որ մի բան է, ոչ թե առողջության հետ կապված են ասում, որ չի կարելի ծխել, այլ պարզապես վարկագծից։ Պարոն Մուրադյան, եթե ինչ-որ ծխել կա, չգիտեմ ինչ-ինչեր կա, ես համաձայն եմ դրան, ես նշի, որ իմ առած քայլից կարամ հետ կանգնեմ, չեմ կարա հետ կանգնեմ։ Ինչ նկատի ունեք։ Եթե ծխելու մասին է խոսքը գնում։ Ծխում եք։ Ես չէ, չեմ ծխում։ Բա ով է ծխում, ինչի՞ է։ Անտեղ ոնց որ ասեց, հավաքում է ջան։ Երիտասարդներ են գալիս, խմում եք, ծխում եք։ Հա, այսինքն այդ ինձ է վերաբերվում, թե ինչ որ երիտասարդ է։ Ձեզ է վերաբերում, ձեր հյուրերին է վերաբերում։ Երիտասարդ իմ տղեն է գնում իր անգերոջտուն, էդի կոչվում է երիտասարդ։ Շատ լավ, եկեք հասկանանք նաև թե ինչ է տեղի ունեցել այդ տանը, ինչի են ձեզ այդ տանից հանել իրականում, տունը վաճառվում էր, թե ոչ, մենք զրուցել ենք տան տիրոջ հետ։ Մի տարի էստեղ եկել եմ վարձով մնակվելու համար։ Այս երեխեքիս տեղերն ա, որը երեքով ստեղ են քնում, վախ տալնում, որ ստեղ եմ քնցնում, երեքով տեղ չեն անում ստեղ, սրա վրա ջարդված դիվանա, պրոստո բացել եմ, որ երեխեքը ստեղավորվեն սրա վրա։ Այս մեր հեռուստացույցն ա, որը որ էլի չի աշխատում, դրա համար եմ ընդեղ դրել։ Երեխեքը դաժե նեղվում են, որ չի աշխատում, չեն կարող մուրտ նայեն։ Այս բերել եմ պապայն ստնից այս գորգը, որ երեխեքը գոնե չսարեն բետոնի վրա քայլելուց։ Այս պատուհաներից, այս արանքներից քամի ցուրտ է փչում, որովհետև հին պատուհաներ են, իմ կրավատն աստեղ ես եմ քնում, որը որ էլի կոտրված է, տակը փետրենք դրել, որ մի կեր պահի։ Ստեղ ինչ ասես, գցել եմ, որովհետև ահավոր հող, փոշի քանդված, գցել եմ, որ այդ փոշին երեխեքս կուլ չտան։ Այս համ խոհանոցա, համ էլ մեր համար բաղնիկա, երեխեքս ստեղ են լողանում տաշտի մեջ, ջուրն էլ տակացնում եմ սրանում։ Այս մեքենան միակ բանն է, որ ես ունեմ ստեղ, մնացածը սաղ տան տիրոջն է։ Ջուրը բացում ենք ստեղից, հավումա տաշտի մեջ կանալիզացիա չկա, որ հետ է, վառարանը շատ քիչ ենք վառում, որովհետև վառելը փայտ չունենք։ Այս ընկույզիկ եղևներն էլ տվել այսօր մեր հարևանը, սենց լսում ենք վառվումը։ Մեր երեխեքի տասից տուն գալուց հետո մենք պոպոկները ջարդում ենք եւ բաժանում ենք երեխեքի մեջ, քանի որ աթոռ չունենք տանը, երեխեքը հատակին են նստում, մի հատ աթոռատունը, այդ աթոռի համար երեքն էլ կռվում են, քանի որ չեմ ուզում երեխեքս վիճեն իրար հետ, հատակին եմ նստացնում, պոպոկն էլ մեր ծառերի պոպոկնա, տանտերը թողել է մի քիչ հավաքելուց, ջարդում ենք, բաժանում ենք երեխեքի մեջ, որ համ զբաղմունք լինի իրանց համար, համ է սնվեն դրանով գոնե։ Երեխաներիցս
երկուսը կորտկա չունենալու, սապուկ չունենալու պատճառով դպրոց չեն գնացել, քանի որ արդեն ցուրտ է։ Աղջիկս այս երկու շաբաթը պարտեզ չի գնացել, որովհետև պարտեզի վարձը չենք կարում տանք։ Ինձ խորհուրդ են տալիս, որ երեխաներս տանեմ, գցեմ մանկատուն, բայց ես չեմ կարա, իմ երեխաները իմ համար ամեն ինչ են, իմ արևն են, իմ կյանքն են։ Ես որ մի բան ունեմ, աշխարհում դրանք իմ 3 երեխաներն են, ես իրանցից բացի ոչ մի բան չունեմ, ես իրանց համար եմ հիմա ապրում, որովհետև իրանցից բացի ոչ մեկ ես չունեմ կողքս։ Իհարկե ամեն ինչ կարելի է անցյալում քչփորել, բայց փաստը մնում է փաստ, որ երեխաները շատ լուրջ խնդիրների մեջ են, եւ այստեղ ոչ թե ամուսիններից ով ինչ է արել, այլ որ երեխաներից որևէ մեկը այսօր լիարժեք մանկություն չի ապրում, թեր սնված լինել, որովհետև օրերով կարող է հաց չլինել, կուտակված պարտքերի պատճառով նույնիսկ խանութներ արդեն առանց վճարի չեն տալիս։ Հիշեք, որ առնվազն 3 երեխա ձեր համայնքում սոված քնում է, դպրոց կամ մանկապարտեզ չի գնում, սրանից հետո ձեզ բարի գիշեր եմ մաղթում, իսկ մնացածին խնդրում, եթե ունեք հնարավորություն օգնելու այս կնոջը 3 երեխաների հետ, ապա արձագանքեք եւ հնարավորինս արագ։ Կիսաբաց լուսամուտներ.com այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։